Սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ։ Դատարանների մուտքը փակելու ակցիայից 5 ժամ անց վարչապետը Facebook-ի ուղի հեռարձակմամբ դիմեց քաղաքացիներին։ Նախ նա շնորհակալություն հայտնեց իր կոչին արձագանքելու եւ դատարանների մուտքերն ու ելքերը փակելու համար։ Նպատակը արձանագրելն էր Հայաստանում իրապես անկախ դատական համակարգ ունենալու ժողովրդական պահանջը եւ արձանագրելն էր, որ այդ պահանջի մեջ ժողովուրդը եւ կառավարությունը միասնականն էր եւ արձանագրելն էր, որ կառավարությունը ամեն ինչ անելու է, այսինքն ոչ թե ամեն ինչ անելու է, հիմա սկսում է անկախ դատական համակարգին ուղված կոնկրետ գործողություններ։ Նիկոլ Փաշինյանի խոսքով այս ակցիայի նպատակն էր ցույց տալ հանրային վրդովմունքը անարդար դատական համակարգի նկատմամբ։ Վարչապետը նշեց, որ դատական համակարգի դեմ բողոքներ կան, կառավարությունն էլ միացավ ժողովրդի պահանջին։ Հիմա բոլորին ակնհայտ է, որ չի կարող լինել Հայաստանում դատական համակարգ, որի իշխանությունը չի բխում ժողովրդից։ Դա կարծում եմ բոլորը տեսան, եւ բոլորը տեսան, որ դատական գործերին ապօրինի միջամտությունները արժանանալու են խիստ հակազդեցության։ Եվ այդ հակազդեցությունը լինելու է ժողովրդական։ Վարչապետը ներողություն խնդրեց այն մարդկանցից, որոնց դատական գործերը ակցիայի պատճառով հետաձգվել են։ Նիկոլ Փաշինյանը կոչ արեց վերացնել դատարանների մուտքերի ու ելքերի արգելափակման ակցիան։ Նա հույս հայտնեց, որ ակցիայի մասնակիցները չեն մրցել, եւ խորհուրդ տվեց տակ թեյ խմել։ Վիտալի Գրիգորյան, ժամը լրատվական